Սիրելիներ, բարի լույս ես, ինչ ունենք մեր մեջ, ինչ կա Աստծուց մեր մեջ դրված։ Այսօրվա Հոգասի ավետարանի ընթերցումը մեզ ասում է, թե մեր մեջ ինչ կա Աստծուց դրված, որ պետք է օգտագործենք, պետք է կարողանանք ծառայեցնել գեր նպատակին, փրկության նպատակին։ Հոգասի ավետարանում հետևյալն է ասում Տերը. «Արդ, զգուշ եղիր, գուցե այն լույսը, որ քո մեջ է, խավար լինի. Եթե քո ամբողջ մարմինը լուսավոր է և նրա մեջ խավարի մաս չկա, ամեն ինչ այնպես լուսավոր կլինի, ինչպես երբ ճրագը իր շողերով լուսավորի քեզ»։ Շատ դեպքերում մեզ թվում է, թե մեր մեջ լույս կա, բայց դեռ չարությունը, նենգությունը, խաբեությունը, սուտը, կեղծիքը, մեղքերի մեջ մնալը շարունակում է մեզ խավարի մեջ պահել։ Մեզ թվում է, թե դա լույս է, բայց իրականության մեջ մեզ դա խավարի մեջ է տանում, մթի մեջ է պահում։ Եվ Տերն ասում է, զգուշ եղիր, քո թվացյալ, քեզ կարծեցյալ լույսը կարող է և խավար է։ Իսկ եթե ամբողջ քո մարմինը լուսավոր է, նշանակում է, դու լույսի մեջ ես։ Եթե ամբողջ քո ներաշխարը լուսավոր է, նշանակում է, որ դու այդ լույսի մեջ ես։ Սիրելիներ, այնքան աղոթքի ջերմություն, այնքան աղոթքի ջերմեռանդություն, այնքան հավատքի ամրություն, այնքան հավատքի գործ մեզ պետք է, որպեսզի մենք կարողանանք մեր անձերը իսկապես լուսավոր դարձնել։ Չէ՞ որ այդ լույսը միայն մեզ համար չէ, չէ՞ որ այդ լույսը միայն իմ անձի լուսավորության համար չէ, այլ նաև բոլորիս լուսավորության համար է։ Ամեն մեկս մյուսիս լույս ենք տալիս, ամեն մեկս մյուսիս օգնում ենք լուսավորելով այն տարածքը, որտեղ երկուսով ենք կանգնած։ Ուրեմն, սիրելիներ, ճանանք, փութանք, արագ, շուտ, շտապ ձևով մեր անձերը մաքրենք։ Մաքրենք խավարից, ամեն տեսակ խավար բերող պիղծ երևույթներից, և կարողանանք լույսով լցված լուսավորել թե ինքներս մեզ, և թե նաև մեր շրջապատը, մեր հասարակությունը, մեր ազգը և մեր հայրենիքը։ Յուրաքանչյուր մեկս լույս ենք, և միասին հավատացեք, այդ լույսը մնայուն է լինելու հայ առաքելական Սուրբ Եկեղեցում, Հայաստանի մեր հայրենիքում։ Աստված օրհնի ամենքիս։ Ամենքիս։